Պարոն Մովսիսյան արդար խոս կուսակցությունը հայտարարություն է տարածել առայն, որ կուսակցության կողմից ստեղծված աշխատանքային խումբ է կազմվել, որը Արցախի տեղահանված հայրենակիցների անշարժ եւ շարժական գույքի փաստաթղթերն է պատճառանում եւ հավաքում, որպեսզի դիմի մարդու իրավունքների պաշտպան կամ դատարան։ Ավելի մանրամասն կներկայացնեք, ինչի մասին է խոսքը։ Հա, նախ շնորհակալ եմ, իրավացիք, քանի որ պետությունը ներկայային իշխանությունը, ներկայ իշխանությունը հատապրություն են պատմել մեր բռնիկեղանված հայրենակիցներին, այդ իսկ պատճառով մենք չենք կարող անտարբերության մատնել, կուսակցությունը ստեղծել է աշխատանքային խումբ փաստաբաններով հանդերձ, աշխատանքային խումբը զբաղվելու է բռնիկեղանված մեր հայրենակիցների անշարժ եւ շարժական գույքի գնահատման, փոխհատուցման, փոխհատուցման հետ կապված գործով, որպեսզի դիմել եվրոպական դատարան, մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Իսկ ինչ եք կարծում, արդյունք կունենա նման քայլը։ Դա ամբողջովին, այսպես ասեմ, անտարբերություն մատնելը եւ գործանելը միասին ինչպես ասեմ, տարբեր բան է։ Եթե մենք իհարկե անտարբերություն մատնենք, որովհետեւ քայլ ոչ իշխանությունից կլինի, ոչ էլ մեր կողմից, այս դեպքում ես հույսով եմ լցված եւ մեր հայրենակիցներին, ասենք ասեմ, խորհուրդ կտամ հույսով լցվել, եւ պետք է պայքարել ամեն դեպքում, անտարբերությունից պետք է դուրս գալ։ Եվ եվրոպական դատարանը պետք է հանդես գալ այս հարցի շուրջ, որտեղ իրականում գիտեք ինչ, ներկայ իշխանությունը մարդկանց անտարբերությունից մատնելու ձեզ ամսական X-ի որևիցե գումարը հատկացնում, հա, 40,000 ինչ-որ 50,000, որը նույնիսկ ամեն մարդ չի, որ հատկացվում է։ Եվ խնդիրներ են առաջացնում, այո։ Իհարկե, խնդիրներ են առաջացնում, ես գիտեք ինչ, մենք բոլորս էլ գիտենք այս վիճակում այդ գումարով նույնիսկ չեմ ասում վարձի հետ կապված եւ մնացած առօրյա ծախսերի հետ կապված, որ շատ մեծ հոգսեր է մեր հայրենակիցների համար։ Այնպես որ Սյուրքից էլ են լավ ակտիվ աջակցում մեզ, ինչպես նաեւ Գերմանիայից, Ֆրանսիայից փաստաբաններ են միացել մեր նախաձեռնությանը եւ փորձում են ամեն մեկը իր աջակցությունը հայտնել, թե թարգմանության առումով, թե ներկայացնելու առումով, թե փաստաբանական ծառայության առումով եւ այլ հարցերով։ Այնպես որ բոլորին շնորհակալ եմ նախաձեռնող բոլոր այս մեր անդամներին, խմբին, եւ կհորդորեմ մեր հայրենակիցներին շարունակել նույն ձեւի ոգևորությամբ, եւ վերջնա ժամկետը, ինչպես նշեցի, այսինքն նոյեմբերի 15-ն է, նոյեմբերի 15-ը վերջնա ժամկետն է, նոյեմբերի 15-ից հետո, ավարտելուց հետո մենք կազմակերպենք ժողով անպայման, բոլոր արցախցիներին կանչենք, կհրավիրենք ժողովին, ավելի մանրամասն կներկայացնենք լրատվամիջոցների առկայության դեպքում, ավելի մանրամասն կներկայացնենք ինչի մասին է խոսքը, որից հետո նոր արդեն գործընթացը կսկսվի, այո։ Այո, գործընթացը կսկսվի։ Իսկ արցախցիների հոսքը մեծ է։ Իհարկե շատ մեծ է։ Ես իրականում խմբում աշխատում եմ 15 հոգի, հա, 15 հոգի փաստաբանական խմբում, բայց իրականում ասեմ, մենք օրվա կտրվածքով չեմ չափազանցնում, մոտավորապես 500 հոգի մարդ ենք ընդունում ճամփում, եւ օրեսօր ավելի հոսքը շատանում է։ Խնդիրը առկա է եւ բոլորը սպասում են այս նմանատիպ առաջարկին եւ գործողության։ Այս նմանատիպ առաջարկին, որովհետեւ նորից են գտնվում ներկայ իշխանության անտարբերության մատնելով մարդկանց, մարդիկ ամեն դեպքում փորձում են որևիցե, գիտեք ինչ, լուսման են սպասում, այսպես ասած։ Եվ ցավալին նա է, որ տեսնում ես հիմնական խնդիրը առաջացել հենց սոցիալապես անապահով մարդկանց մոտ, քանի որ մենք բոլորս գիտենք արցախյան իշխանություններից ոմանք, նույնիսկ կարամ ասեմ շատերը, թե Հայաստանի Հանրապետությունում ինչ կապիտալներ ունեն, ռազմերի, այո, ինչ ունեցվածքների տեր են, բայց իրականում ես տեսնում եմ, մենք մեր մոտ ովքեր են գալի հիմնականում սոցիալապես անապահով մարդիկ, որը շատ ցավալի, այսինքն այս խնդիրը կարծես ամբողջովին չի, հա, ամբողջ արցախցիներին չի վերաբերվում, կոպիտ ասած, այսինքն բաժանվել են, մասնատվել են, հա, եւ գույցում մի օլիգարխներ, մեծ հարուստներ, ում ընդհանրապես նույնիսկ Արցախը երևի իրականում որևիցե արժեք չի ունեցել, եւ նրանց համար կարիքներ չկա չգիտեմ միջազգայինորեն բարձր ամբիոններում արտահայտել նմանատիպ խնդիրով, իսկ ովքեր որ խնդիրներ ունեն իրականում եւ պետությունը իրենց աջակից չի դառնում, մենք փորձում ենք հնարավորությունը սահմաններում աջակցել մեր խմբով։ Ձեզ հաջողություն ենք ցանկանում, որովհետեւ նախագիծը իսկապես հրաշալի է եւ շատ պահանջված։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։